Համաշխարհային բանկի գլոբալ տնտեսական հեռանկարներ հունիսյան զեկույցը կանխատեսում է, որ Եվրոպա կենտրոնական Ասիայի տարածաշրջանի տնտեսությունը 2022-ին կնվազի մոտ 3%-ով, հաշվի առնելով Ուկրաինայում ընթացող պատերազմը եւ դրա հետևանքները։ Հայաստանում 2022-ին կանխատեսվում է 3.5% տնտեսական աճ, իսկ 2023-ին 4.6%։ Արցախում հիմնվել է 49 հեկտար ժամանակակից ինտենսիվ այգի, մասնագետները վստահ են, Արցախում բարձրարժեք գյուղատնտեսությունն այլ ընտրանք չունի եւ պետք է օգտագործել հողակտորների ամեն մետրը։ Ներդրողն արցախցի գործարար եւ բարերար Արման Հակոբջանյանն է։ Ներդրումային ծրագրի բյուջեն մոտ 4.5 միլիոն դոլար է։ Աստղաշենի տարածքում մշակում են արքայանարինջ, իսկ Իվանյանի այգում 3 տեսակի սերկեֆիլ։ Այգիները պատված են կարկտապաշտպան ցանցով, ունեն կաթիլային ոռոգման համակարգ։ Երրորդ տարում տնկիները կսկսեն արդեն բերք տալ։ Ծառատունքից առաջ մասնագետները ուսումնասիրել են հողն ու կլիման եւ վստահ են բարձր բերքատվություն են ունենալու։ Բերքահավաքի սեզոնին 200-ից 250 աշխատողի կարիք է լինելու, իսկ մշտական աշխատանքով կապահովվի 100-ից 150 արցախցի։ Տնտեսական ծրագիրը նաեւ հոգեբանական նշանակություն ունի արցախցիների համար։ Նորատունկ այգիներից ստացված բերքի իրացումն ու վերամշակումը ներդրողը նախատեսում է առաջին հերթին Արցախում եւ Հայաստանում։ Վստահ ենք, որ տեսնելով այս ամենը, յուրաքանչյուր արցախցու մեջ արտանանում է հույս եւ հավատ ապագայի հանդեպ։ Տասնյակ տարիներով լքված Դիլիջանի կարի ֆաբրիկան կվերափոխվի բազմաֆունկցիոնալ կառույցի, ծրագիրը կյանքի կկոչվի Եվրամիության ֆինանսավորմամբ, Դիլիջանի համայնքապետարանի եւ մի շարք կազմակերպությունների օգնությամբ։ Ֆաբրիկայի նոր կյանքը ոչ միայն համայնքը գրավիչ կդարձնի, այլև նոր հարթակ կդառնա բիզնես գաղափարների համար։ Եվրոպայի համար սա դասական օրինակ է, երբ հին շենքերը վերափոխում ենք նոր արար մոտեցմամբ։ Մեր նպատակն է ներգրավել տեղի բիզնեսները, քաղաքացիների համար նոր հնարավորություններ ստեղծել եւ ընդհանրապես համայնքում կյանքը ավելի ակտիվ եւ գրավիչ դարձնել։ Առաջին փուլով նախատեսվում է ֆաբրիկայի ամբողջական վերակառուցում, հաճելին եւ օգտակարը մեկտեղելու լավ հնարավորություն է սպասում փոքր ու միջին ձեռնարկություններին։ Ծրագրի շրջանակներում նաեւ ստեղծվելու է փոքր միջին ձեռնարկությունների այսպես ակտիվացման ուղված, եթե ասենք, այդպիսի մի ինկուբատոր, որը կօգնի բոլոր բիզնես գաղափարները կյանքի կոչել եւ ակսելերատորի միջոցով արագացնել դրա բիզնես ընթացքը դուրս գալով նաեւ տեղական շուկա։ Համանման ծրագրեր են իրականացվում նաեւ Իջևանում եւ Կապանում։ Դիլիջանյան նախագիծը պատրաստ կլինի 2024-ին։ Արևից հնարավոր է ավելի շատ էներգիա ստանալ, քան այսօր կիրառվող պանելների հնարավորությունն է թույլ տալիս, դրա համար մայր բուհի ֆիզիկոսները նոր հետազոտություն են սկսել, փորձում են քվանտային կետերի օգնությամբ պանելների արդյունավետությունը մեծացնել։ Տեսական հաշվարկների եւ սիմուլյացիաների օգնությամբ փորձելու են կանխատեսել այն հիմնական սկզբնական ֆիզիկական պայմանները, որոնց օգնությամբ հնարավոր կլինի ստանալ արդյունավետ արևային տարրեր։ Հետազոտության 3 տարվա համար գիտական խումբը պետությունից 30 միլիոն դրամ է ստացել։ Գիտաշխատողները վստահ են, միգուցե ոչ մոտ ապագայում, բայց հետազոտությունը տնտեսական մեծ էֆեկտներ կբերի, հատկապես մեր երկրի համար, որտեղ չկա նավթ, բայց կա մաքուր էներգիա ստանալու մեծ հնարավորություն։ Արևտնային ցանցերում էկո-օրգանիկ մակնշմամբ հավկիթների վաճառքի արատավոր երևույթները շարունակվում են դեռևս ապրիլին, մրցակցության պաշտպանության հանձնաժողովը պատասխանատվությանը ենթարկել Արաք, Սարզնի եւ Պրոյեկտ Ինտերինվեստ ընկերության Շիրակ ձու թռչնաֆաբրիկաներին։ Մեկի նկատմամբ նախազգուշացում, որովհետեւ իրավախախման առնչվող ապրանքի շրջանառությունը բավական ցածր էր, չէր անցնում մեր մեթոդաբանությամբ տուգանքի սահմանի անհրաժեշտ պայմանը, իսկ մյուս երկուսի նկատմամբ տուգանք մեկին 5 միլիոն արաքսին 3 միլիոնի կարգի պրոյեկտ ինտերին Շիրակին։ Ընկերություններին պարտադրվել էր սահմանված ժամկետում վաճառքից հետ կանչել էկոմակնշմամբ հավքիթները կամ ներկայացնել օրգանական գյուղատնտեսության մասին վկայող հավաստագիր։ Թե առաջին, թե երկրորդ պահանջները չեն կատարվել, ասում է հանձնաժողովի անդամ Տիգրան Մարկոսյանը։ Սահմանված ժամկետը լրանալուց հետո մայիսի 29-ին հանձնաժողովը եւս մեկ դիտարկում է արել հավքիթի շուկայում։ Պարզվել է, սպառողին մոլորեցնող մակնշմամբ հավքիթները դեռ վաճառքում են։ Առևտրային ցանցերում հայտնաբերվեցին 3 տնտեսարող սուբյեկտների հավքիթներն են մակնշված էկո, էկոս եւ այլն նման այլ ձևակերպումներով։ Ընդամենը 3 հանձնաժողովը վարույթ է արուցել 3 տնտեսավարող սուբյեկտների նկատմամբ օրգանական գյուղատնտեսության օրենքի պահանջները խախտելու առերևույթ հատկանիշների առնչությամբ։ Կտուգանենք այնքան, որքան կշարունակեն, ասում է Տիգրան Մարկոսյանն ու հավելում. հավքիթի շուկայում բազմաթիվ ուսումնասիրություններ են արել եւ չի եղել մի ընկերություն, որը կներկայացներ օրգանական գյուղատնտեսական պահանջներով արտադրված հավքիթի հավաստագիր։
Londonii և New York-ի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գներն աճել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի օգոստոսի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդորվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ բարձրացել է 1.23%-ով և կազմել բարելի դիմաց $122.05. New York-ի ապրանքային բորսայում WTI-ի տեսակի նավթի հուլիսի մատակարարումների ֆյուչերսային գործարքներն աճել են 1.31%-ով և կազմել բարելի դիմաց $120.98։ Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ հունիսի 8-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 430 դրամ 79 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 461 դրամ 63 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 7 դրամ 17 լումա։